Սիրիայի հետ մեր համագործակցության վերաբերյալ մեր պաշտոնական լրացուցիչ մեջ եղել է նշված, որ եղել է գրավոր խնդրանք Սիրիայի իշխանություններից, Սիրիայի դեֆակտո իշխանություններից։ Եվ Հայաստանի Հանրապետության ոչ մի հումանիտար առաքելությունը իրականացվում է օրենքի տառին համապատասխան։ Եվ կարող եմ ևս մեկ բան նշել ի հավելումն, որ եթե լինեն այդպիսի հանգամանքներ, եթե անհրաժեշտություն լինի նաև ռազմական գործողություններին մասնակցել, Հայաստանի Հանրապետությունը անպայման կանի դա ևս օրենքի տառին համապատասխան։ Իհարկե, միևնույն ժամանակ կաշխատենք համագործակցել արտախորհրդային ուժերի հետ այդ հարցում որոշումը կայացնելու ժամանակ։